Լեմկինի անվան ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը մտահոգված է Ադրբեջանի իշխանությունների կողմից Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի ձերբակալությամբ։ Արցախի ինքնորոշման իրավունքի երանդուն պաշտպան Վարդանյանին ատում են հատկապես Ադրբեջանում։ Նրա կալանավորումը եւ խոշտանգումների արտադատական մահապատժի կամ ցուցադրական դատավարության շատ բարձր ռիսկ է պարունակում նրան եւ Արցախի կառավարության եւ ինքնապաշտպանության բանակի ներկայիս եւ նախկին անդամներին անվանել են անջատողական եւ ահաբեկիչ կատեգորիաներ, որոնք պետություններն օգտագործում են ապօրինի ձերբակալություններն ու սպանությունները արդարացնելու համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգները ուշադիր հետևում է Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի ձերբակալման շուրջ վիճակին։ Այս մասին հայտնի է դարձել Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերի ճեպազրույցից։ «Մենք տեղյակ ենք ձերբակալության մասին եւ ուշադիր հետևում ենք վիճակին։ Ես այսօր այլ մեկնաբանություններ չունեմ», ասել է խոսնակը։ Երեկ հայտնի է դարձել, որ Արցախի նախկին պետնախարարը ձերբակալվել է Արցախից դուրս գալու փորձի ժամանակ։ Հաջորդիվ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունից հաստատել են Վարդանյանի ձերբակալման մասին տեղեկությունը։ Հաղորդվել է, որ նրան տեղափոխել են Բաքու։ Ադրբեջանը շարունակում է Արցախյան ու արդեն օկուպացված տարածքներում բղծել ու ոչնչացնել հայկական մշակութային ժառանգությունը։ Շարժանները բանը ինչ որ չափով այսպես ծեր առնել է, կրակել է, չգիտեմ, եկեղեցական իրերը գետնին քցել է, բանը գիտեմ, որ մեր վրա ազդում է եւ ճշմամին ինձ այդպես էլ անում է։ Ինքը վեր ցավ է պատճառում, տրամվա է պատճառում, փորձում է մեր մեջ են տպավորությունը ստեղծել, որ մեր հարուստ մշակութային ժառանգությունը հազիվ թե մերն է, և եթե մերն էլ է, ինքը չի կարող էապես մեզ օգնություն ցույց տալ, այդ դեպքում է պետք այդ մշակութային ժառանգությունը։ Սա Ադրբեջանի կողմից մշակված, մանրամասն իրականացող քաղաքականություն է։ Մշակութաբանի խոսքով իրականում այն ինչ տեղի է ունենում վանդալիզմ է, որի մասին շատ հաճախ ավելի ստույգ իմանում են հենց ադրբեջանական լրատվամիջոցներից, որին պետք է համարժեք վերաբերմունք ցուցաբերել միաժամանակ հորդորում է, որ պետք չէ համացանցում հատկապես այս գերլարված օրերին գրել, թե որ պատմամշակութային արժեքը որտեղ է տարվում, դրանով միայն վնասում են մասնագետների աշխատանքին։ Բնականաբար առաջին հերթին իրենք պետք է եկեղեցիները ոչնչացնեն։ Սավանամեծ խաչքարերը ինչով էին իրենց խանգարում։ Հայկական հետքը ջնջում են եւ իրենք իրենց համար ճիշտ են անում։ Դա ինչ անեն։ Բա թողնեն հայկական հետքը մնա, որ 100 տարի հետո էլի ասեք էս ով հայկական է։ Միջազգային հանրության ճնշումն ուշանում է, իսկ մշակութային եղերն է շարունակվում։ Արցախում մեր աչքի առաջ էթնիկ զտումներ են ծավալվում։ Հայրը լքում են իրենց տունը, որն ավելի քան 2000 տարեկան է։ Այս մասին իր X միկրոբլոգում գրել է ամերիկացի կոնգրեսական Բրեդ Շերմանը։ Ադրբեջանի կողմից Արցախի ղեկավարների ձերբակալությունն ազդակ է Հայաստանի բնակիչներին, հաջորդը դուք եք։ Ռուբեն Վարդանյանը եւ բոլոր անարդարացիորեն ձերբակալվածները պետք է ազատ արձակվեն։ Բայդենի վարչակազմը պետք է հրապարակայնորեն ասի Ադրբեջանին. «Վերջ տվեք հիմա, այլապես պատժամիջոցների կենթարկվեք»։ Շվեդիան ավելի քան 1.3 միլիոն դոլար է հատկացրել Կարմիր խաչի միջազգային կոմիտեին հոգալու Լեռնային Ղարաբաղի բնակչության հումանիտար կարիքները։ X սոցիալական ցանցում հայտնել է Հայաստանում Շվեդիայի դեսպան Պատրիկ Սվենսոնը։ Շվեդիան շվեդական միջազգային զարգացման համագործակցության գործակալության միջոցով Կարմիր խաչի միջազգային կոմիտեին է հատկացրել 15 միլիոն շվեդական կրոն հոգալու Լեռնային Ղարաբաղի ժողովրդի հումանիտար կարիքները, այդ թվում եւ բժշկական տրանսպորտն ու սննդամթերքը, նաեւ գումարային նվիրատվությունները, հայտնել է դեսպանը։ Իմ այցը հաստատեց, որ մենք պետք է ավելին անենք հայերի կյանքը պաշտպանելու եւ էթնիկ զտումները կանխելու համար։ Այս մասին հայտարարել է Սենատի ներքին անվտանգության եւ կառավարական հարցերի հանձնաժողովի նախագահ, զինված ծառայությունների հանձնաժողովի անդամ վերջերս Հայաստան այցելած սենատոր Գարի Փիթերսը։ «Ես խորապես մտահոգված եմ Լեռնային Ղարաբաղում տիրող հումանիտար սարսափելի վիճակով», ասել է սենատոր Փիթերսը։ Այս այցը հաստատեց, որ մենք պետք է ավելին անենք հայերի կյանքը պաշտպանելու եւ էթնիկ զտումները կանխելու համար։ Հայ ժողովրդին ցուցաբերվող օգնության ավելի ացումը չափազանց կարևոր է, և մենք պետք է դադարեցնենք Ադրբեջանին օգնություն տրամադրելը և նպատակաուղված պատժամիջոցներ սահմանենք Ալիևի ռեժիմի դեմ։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանն ու Հայաստանում UNICEF-ի ներկայացուցիչը այցելել են Կորնիձոր բնակավայրի դաշտային հատվածում հիմնված հումանիտար կայան։ Միպից հայտնում են, որ Անահիտ Մանասյանն ու Քրիսին Վայգանդը հետևել են բռնի տեղահանվածների առաջնային կարիքների գնահատման գործընթացին, զրուցել անձնակազմի, այդ թվում բուժաշխատողների հետ։ Պաշտպան Անահիտ Մանասյանը կրկին ընդգծել է, որ Լեռնային Ղարաբաղից Հայաստանի Հանրապետություն բռնի տեղահանված անձանց իրավունքների պաշտպանությունն իրան միջական ուշադրության ներքո է։ Բռնի տեղահանվածների առնչության փաստահավաք աշխատանքները շարունակվում են։
Մեր մտքերը Ստեփանակերտում տեղի ունեցած ողբերգական գազի պայթյունից տուժածների եւ նրանց սիրելիների հետ են։ Այս մասին X սոցկայքի միկրոբլոգում գրել է Ժոզեփ Բորելը։ Դեպի Լեռնային Ղարաբաղ միջազգային մարդասիրական օգնության անարգել մտքի հրատապան հրաժեշտություն կա։ Եվրոպական միությունը հայտարարել է լրացուցիչ օգնության մասին եւ պատրաստ է անել ավելին, գրել է նա։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 25-ին Ստեփանակերտի մոտակայքում վարելիքի պահեստում տեղի էր ունեցել խոշոր պայթյուն, որի հետևանքով հոսպիտալացվել էր ավելի քան 290 մարդ եւ գրանցվել էր 20 զոհ։ Ինչպես 1915 թվականին աշխարհը ոչինչ չարեց հայերի համար, մինչև շատ ուշ չեղավ։ Այս մասին իր X միկրոբլոգում գրել է ամերիկացի գրող Քրիս Բոհջալյանը։ Պատմությունը կրկնվեց այս տարի եւ այս շաբաթ, ինչպես ավաղ միշտ նշել է նա։ History tragically repeats itself as we witness the modern-day genocide unfolding. Պատմությունը ողբերգականորեն կրկնվում է այն ժամանակ, երբ մենք ականատես ենք լինում ժամանակակից ցեղասպանությանը։ Հայ ժողովուրդը, որը դարեր շարունակ տարապել է իր հավատքի պատճառով, կրկին բախվել է էթնիկ զտման կոշտ արշավի, ասել է աշխարհարչակ դերասան Մել Գիբսոնը։ Թուրքիան եւ Ադրբեջանը սարսափելի վայրագություններ են իրականացնում հայերի նկատմամբ՝ սով հարկադիր տեղահանություն, սպանություններ, առաջին անհրաժեշտության իրերի հասանելիության մերժում։ Նրանք նույն հայերն են, որոնք այս հողի վրա ապրել են սերուններով։ Ես կոչ եմ անում միջազգային հանրության անհապաղ գործողություններ ձեռնարկել։ Այն պետք է օգնության ձեռք մեկնի հայերին, որի կարիքն այժմ նրանք հուսահատորեն ունեն, եւ հումանիտար միջանցք ստեղծի նրանց անվտանգ տեղափոխման համար։ Հայ ժողովրդին, որը դեռ տարապում է, ես ասում եմ՝ մի հուսահատվեք, Աստված ձեզ հետ է, նշել է Մել Գիբսոնը։ Պետդումայում ԱՊՀ գործերով Եվրասիական ինտեգրման եւ հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալ Կոստանտին Զատուլինը հայտարարել է, որ հարձակումները Լեռնային Ղարաբաղում ռուսական բազայի վրա եւ 6 ռուս զինվորականների կորուստը պատահականություն չեն։ Նման մեղադրանքներ նա հայտնել է, խոսում է Մոսկվան ռադիոկայանին տված հարցազրույցում։ Պատգամավորը կարծում է, որ Բաքուն ցանկանում է ստիպել խաղաղապահներին չմիջամտել Լեռնային Ղարաբաղի վիճակին։ Այս ամենը ահաբեկման ռազմավարություն է, որպեսզի մեր խաղաղապահներն իրենց պահեն այնպես, ինչպես ցանկանար Ադրբեջանը, ավելի հանգիստ, ասել է Զատուլինը։ Հիմա հավաքում ենք առաջին անհրաժեշտության իրեր, առաջին անհրաժեշտության ուտելիքներ, որ Արցախի ժամանած մեր հայնագիտներին գոնե հոգսը մի քիչ թեթևացնենք։ Այստեղ ցելոֆանների մեջ հավաքում ենք ամեն ինչը, որ արդեն այսօր ուղարկելու ենք բոլորի տներով, բոլորի հեռախոսահամարները, հասցեները վերցնել ենք, այսօր ուղարկելու ենք արդեն։ Հիմա հավաքում ենք, տեսակավորում ենք այն, ինչ առաջին օրերին պետք է լինելու՝ կաթնամթերք, երեխաների համար պարտադիր քաղցրավենիք, որովհետև 9 ամիսա քաղցրավենիքի երես չեն տեսել, ու նման այնտեղ հեղուկ, մածու, կատամի ու նման լիքը բաներ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը քաղաքացիներին խնդրում է ուշադիր լինել արցախցիների յուրաքանչյուրի նկատմամբ, շրջապատել նրանց սիրով ու հոգատարությամբ։ Այսօր հարյուրավոր երեխաներ, քույրեր, եղբայրներ, տատիկներ ու պապիկներ նախընտրում են իրենց տները լքել ու գալ Հայաստան։ Պետությունն աջակցում է կացարանով, սննդով, դեղորայքով, առաջին անհրաժեշտության պարագաներով բոլոր նրանց, ովքեր դրա կարիքն ունեն։ Նրանք վերոհիշյալ նույն խմբակի գործունեության տուժածներն են։ Արցախի մեր հարազատներն այսօր մեր հոգատարության ու աջակցության կարիքն ունեն։ Մեր քաղաքացիներին ընտրում եմ ուշադիր լինել նրանցից յուրաքանչյուրի նկատմամբ, շրջապատել նրանց սիրով։ Ֆեյսբուքյան իր էջում գրել է Հակոբ Արշակյանը։ Հայաստանը երբևէ չի համաձայնել եւ չի համաձայնելու որևէ արտատարածքային կամ միջանցքային տրամաբանության։ Այս մասին ընդգծել է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, պատասխանելով Armen Press-ին։ Մասնավորապես Գնել Սանոսյանը նշել է, որևէ արտատարածքային կամ միջանցքային տրամաբանության Հայաստանը երբևէ չի համաձայնել եւ համաձայն չի լինելու։ Մյուս կողմից մենք հավատարիմ ենք բարձր մակարդակում ձեռք բերված պայմանավորվածություններին։ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների վերջին հանդիպմանը, որը տեղի ունեցել սույն թվականի հուլիսի 15-ին Բրյուսելում, վերահաստատվել են հետևյալ պայմանավորվածությունները. Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը համապատասխանաբար 29.8 և 86.6000 քառակուսի կիլոմետր տարածքով։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանի դելիմիտացիան տեղի ունենալու 1991 թվականի Ալմաաթի հռչակագրի հիման վրա։
Սեփական տրանսպորտային միջոցներ չունենալու պատճառով շատ մարդիկ դեռևս գտնվում են Ստեփանակերտում։ Փողվարչապետի Գրան Խաչատրյանը հայտնեց, որ այդ մարդկանց համապատասխան ավտոբուսներ տրամադրելու, նրանց աջակցելու պայմանավորվածություն կա։ Արդեն մեր կողմից Գորիսում մոբիլիզացված են 35 մեծ տարողությամբ ավտոբուսներ, որոնք դեռևս չեն շարժվում դեպի Ստեփանակերտ։ Ռուս խաղաղապահների հետ համաձայնություն կա, որ ուղեկցությունը կապահովեն, բայց սպասում ենք, որպեսզի ճանապարհի ծանրաբեռնվածությունը փոքրիկ թեթևանա, որ կարողանանք այդ տեղափոխությունը նույնպես կազմակերպել։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը տեղեկացրեց, որ մի շարք քաղաքացիներ մարզպետարանների կողմից հաշվառվել և տեղակայվել են հիմնականում հյուրանոցներում, հյուրատներում կամ հարմարեցված այլ շենք շինություններում։ Ստեղծվել են աշխատանքային խմբեր Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին ընդունելու և նրանց օգնելու համար։ Պարտադիր չի շիրակ տեղահանված մեր հայրենակիցները բոլորը Գյումրիում մնան, երբ որ մենք Աշոցքում, Ամասիայում կամ Արտիկում ունենք համանման պայմաններ, խնդրեմ իրենք համաձայնեն, մենք կարողանանք այդպիսի բաշխվածությամբ տեղակայենք, որպիսի նաև բոլոր համայնքները ներառված լինեն այդ աշխատանքներում։ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ բոլոր բռնի տեղահանվածներին առաջարկվում է կացարան և կապը նրանց հետ պահվում է։ Պետք է պարզաբանել, որ բոլոր բռնի տեղահանվածներին առաջարկվում է կացարան, բայց նրանց մի մասը նախորոշված տեղեր ունեն, համենայն դեպս ասում են, որ իրենք ունեն կացարանի հասցեներ, բայց մենք նաև այդ մարդկանց հետ կապը պահում ենք, որպեսզի հետագա սոցիալական և հետագա խնդիրները կառավարենք։ Փաշինյանը հայտնեց, որ իրենք հիմա փորձում են լուծել կարճաժամկետ տեղավորման խնդիրը, և իրենց հաջորդ խնդիրն է լինելու միջնաժամկետ տեղավորման ծրագիր իրականացնելը։ Նախորոշել են 3 մարզեր՝ Գեղարքունիքը, Վայոց ձորը, Սյունիքը, որպեսզի այդ մարզերում միջնաժամկետ բռնի տեղահանվածների տեղավորման հարցը լուծեն հյուրընկալ ընտանիքների և բնակարանների վարձակալության մեխանիզմով։ Նրա դիտարկմամբ իրենք որևէ մեկին չեն կարող պարտադրել այս կամ այն տեղում գտնվել։ Պարզապես փորձում են որոշակի դրամաբանությամբ եղբայրներին և քույրերին առաջարկել կեցավայրեր։ Հազարավոր մարդիկ, ովքեր այժմ լքում են իրենց տները, պետք է պաշտպանված լինեն վտանգներից։ Բնակչության լայնածավալ տեղաշարժը հաշվի առնելով կոչ են կանում իշխանություններին հարգել միջազգային մարդասիրական իրավունքը։ Այս մասին հայտնում են Կարմիր Խաչի միջազգային կազմակերպությունից։ Հիվանդ, վիրավոր, տարեց, հաշմանդամություն ունեցող մարդիկ, հղիկանայք ու ընտանիքից բաժանված կամ առանց ուղեկցության երեխաները պետք է առանձնահատուկ ուշադրության արժանանան։ Առաջնային է նաև օգնել քաղաքացիներին գտնել իրենց կորցրած հարազատներին, ինչպես նաև շարունակել տարհան վիրավորների ու անհետաձգելի բուժօգնության կարիք ունեցող հիվանդների։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովը քննարկեց ու դրական եզրակացություն տվեց աղմկահարույց Հռոմի ստատուտի վավերացման նախագծին։ Միջազգային իրավական հարցերի Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը հայտարարեց, որ նախագծի վավերացումը անհրաժեշտ է նաև այսօր տեղի ունեցող իրադարձությունների համար։ Խոսքը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվող տասնյակ հազարավոր քաղաքացիների մասին է։ Հիմնական թիրախը Ադրբեջանի կողմից կատարվող հանցագործությունների համար պատասխանատվության համար նոր, այսպես ասած, լրացուցիչ իրավական, միջազգային իրավական մեխանիզմ գործարկելն է, և նաև լրացուցիչ, այսպես ասեմ, կանխարգելիչ մեխանիզմ ունենալը Հայաստանի Հանրապետության համար։ ԿՊԱ-ական Վլադիմիր Վարդանյանը շեշտեց, փաստաթղթի վավերացումն ուղղված է միջազգային հանցագործներին, որոնք Հայաստանի դեմ սանձազեցել են ագրեսիա և 21-րդ տարում էթնիկ զտում են իրականացնում Արցախում։ Այդ անձին պետք է պատասխանատվություն կրեն։ Որտեղ են այդ անձին, որտեղ են գտնվում և ինչ կարգի պատասխանատվություն են, թող որոշի միջազգային քրեական դատարանը։ Հայաստանի կառավարությունն առաջարկել է հետադարձ ուժով ճանաչել դատարանի իրավազորությունը սկսած 2021 թվականի մայիսի 10-ից, երբ Ադրբեջանի զինված ուժերը ներխուժեցին Հայաստանի տարածք։ Երբ ավարտվեն ներպետական բոլոր գործընթացները, 60-օրյա ժամկետը լրանալուց հետո կանոնադրությունը կմտնի ուժի մեջ։ Ինչ է լինելու, երբ Ռոմի ստատուտի վավերացումից հետո Ռուսաստանի նախագահը մուտք գործի Հայաստան, նրան ձերբակալելու են, Եղիշե Կիրակոսյանին հարցրեցին լրագրողները։ Չեմ կարծում, բայց ձերբակալելու մասին խոս կարող է առասարակ գնալ։ Գործող նախագահների, գործող պետության ղեկավարները ոչտված են իմունիտետով։ Հայաստանը Ռուսաստանին առաջարկել է ստորագրել երկկողմ համաձայնագիր, որը ստեղծում է երաշխիք գոյություն ունեցող մտահոգությունների համար։ Հայկական կողմը սպասում է պատասխանի։ Ամեն դեպքում, եթե նույնիսկ խնդիր կա, լուծումներ կան։ Ռոմի ստատուտի վավերացումը փորձեր արվում ներկայացնել թշնամական լույսի ներքո, բայց դա չի ազդել Հայաստան-Ռուսաստան հարաբերության վրա, հայտարարեց իշխանական պատգամավորը։ Պատ սրձակապես կրում էր մանիպուլացիվ բնույթ,
եւ որևիցե եղանակով չեր ազդում Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների մակարդակը։ Իսկ Մոսկվան չի ողջունում Հռոմի ստատուտին միանալու Երևանի մտադրությունը։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը լրագրողներին ասել է. Հայաստանը լավ գիտի, որ մենք կողմ չենք ստատուտին։ Այն վավերացնելու Հայաստանի որոշումը Դմիտրի Պեսկովն անվանել է ծայրահեղ թշնամական Ռուսաստանի Դաշնության նկատմամբ։ Հայտարարություն է տարածել Հայաստան խմբակցությունը, նշելով, որ ներկայացված ընթացակարգով Հռոմի ստատուտի վավերացումը հակասահմանադրական է, իսկ հարցի ներառում ազգային ժողովի օրակարգ անօրինական։ Ըստ ընդդիմադիր խմբակցության հարցը կարող է քննարկվել բացառապես սահմանադրությունը փոխելու դեպքում։ Մինչդեռ սահմանադրական դատարանը նշել է, որ ստատուտը համապատասխանում է սահմանադրությանը։ Հունվարի 1-ից Արցախի Հանրապետությունը կդադարի գոյություն ունենալ, հրամանագիրը ստորագրել է նախագահը։ Ըստ այդ, մինչև հունվարի 1-ը պետք է լուծարվեն գերատեսչական ենթակայության բոլոր պետական հիմնարկները եւ կազմակերպությունները, ինչից հետո Լեռնային Ղարաբաղը դադարում է գոյություն ունենալ։ Բնակչությունը, այդ թվում Հանրապետությունից դուրս գտնվողները, հրամանագրի ուժի մեջ մտնելուց հետո, ցանոթանալով Ադրբեջանի ներկայացրած վերաինտեգրման պայմաններին, պետք է անհատական որոշում կայացնեն ապագայում Լեռնային Ղարաբաղում մնալու հնարավորության մասին։ Որոշումն ուժի մեջ չեմ մտնում հրապարակման պահից։